Բոլորիս ծանոթ Հավադով Խոստովանի աղոթքի այս հաղորդաշարն է, որ կշարունակենք մենք որպես բացատրություն, սիրելի ավադացյալներ։ Հոգի Աստուծո, ասված ճշմարիտ, որ իջեր իր հորդանան և իր վերնադունն, և լուսավորեցեր զիս մկրտությամբ սուրբ ավազանին, մեղա հերգինս և առաջիկո, մակրյա զիս վերստին ասվածային հրովքո, որպես հրեղեն լեզվոք սուրբ սարաքյալսն, և ողորմյա քո արարածոց և ինձ սպազմամեղիս։ Ներսե շնորհալի հայրապետ կշարունակե իր աղոթքը, այս անգամ իր խոսքերը ուղելով Սուրբ Հոգին, և առաջին իսկ առիթով գթավանի որպես ճշմարիտ ասված, ինչպես հորը բարակային, ինչպես որդիի բարակային, նույնպես ասած Սուրբ Հոգիի բարակային, թավանությունը և հավատքը, որ գարդայդե հայրապետը ինք, ըսելու համար քեզ կճանչնամ որպես ճշմարիտ ասված, և երկրորդ հերթին կուքա մեզի ներկայացնելու Սուրբ Հոգիի թերագադարությունը, և կհիշեցնե մեզի այն բադումը, այն թեպքը, ինչպես որ գսե հորդանան քեդի վրա իջար Քրիստոսի մկրտության պահուն, այնպես ինչպես Վերնադան մեջ առակյալները սրբեցիր ու մաքրեցիր հրեղեն լեզուներով, նույնպես ալ զիս մկրտության պահուն, երբ հանց ընկառնեմ այդ մկրտությունը հորը, որդին և Սուրբ Հոգին անունով, զիս ալ մաքրե այդ հրեղեն, այդ գրագե լեզուներով, որովհետև սիրելիներ, այդ գրագի հատկությունը մաքրողի, զդողի, փյուրեղացնողի և ինչու՞ չէ նաև լուսավորողի հատկություն ունեցող։ Նույնպես ալ երբ մենք ամեն անգամ այս աղոթքի բաժինը գարդասանենք, հիշենք և հայրապետին հետ միասին ասենք, մեզ ալ մաքրե այդ հրեղեն լեզուներով, որպեսի թարնանք իրապես ճշմարիտ արարածները, թարնալու իրապես ճշմարիտ որդեգիր զավակները հոր Աստուծո։ Անեղ բնություն, մեղա քեզ մտոք իմով, հոգվով և մարմնով իմով, մի հիշերս մեղս իմ զարաչինս, վաստանվան քու սրբո, և ողորմյա քո արարածոց, և ինձ սպազմամեղիս։ Սիրելիներ, ներսե շնորհալի հայրապետ, երբ կշարունակի այս աղոթքը, այս անգամ կանտրատառնա երևույթիմը, որ մեր մեղքերը, որ հաճախ կկործենք, դարբեր աղբյուրները կուքան, այսինքն կնշանակե մտքեն, հոգիեն և մարմնեն։ Հաճախ այնպես մը կգարձենք, որ մեղք կործելը միայն մարմնի հետ կապված է, բայց այստեղ հայրապետը կուքա և կհիշեցնե, որ մտքով նաև իմ անցուցած խորհուրդներս, իմ անցուցած մտածումներս, իմ ունեցած մտքերս զիս կգրնան առաջնորդեր թեպի մեղք, թեպի մեղանչում, ինչպես նաև հոգիով, ինչպես նաև մարմնով, և հետևաբար կխնդրե հայրապետը և գսե, մի հիշեր իմ նախկին մեղքերս, գիտեմ, կճանչնամ, որ ես մեղավոր մնեմ, բայց կխնդրեմ, որ քավես իմ մեղքերս։ Տեսեք, այնքան քեղեցիկ բահ մնե Աստուծո արարիչին և արարածին միջև, հոր և որդիի միջև, և որդին կանտրատառնա իր մեղավորությունը, և գտիմե Աստուծո, և մանավանդ գտիմե, գճանչնա, որ ով է այդ Աստվածը, եթե ոչ մեղքեր քավող, մեղքերու ներում և թողություն շնորհող։ Շարնագենք աղոտքը հայրապետին հետ միասին, որ գսե, դեսող ամենայնի, մեղա քեզ խորհրդով, բանիվ և կործով, չնչյաս ծերակիր հանցանաց իմոց, և քրյա զանուն իմ իթբրության գենաց, և ողորմյա քո արարածոց, և ինձ սպազմամեղիս։ Սիրելիներ, այնքան կարևոր է ճանչնալ հասկացողությունը, երբ մենք կաղոթենք հաճախ, հետևյալ հարցում կուկա մեր մտքի մեջ, որքանով կճանչնանք զասված, այս բարակային ներսես շնորհալի հայրապետի ինք կճանչնա զասված որպես ամեն ինչ տեսնող, չգա փամը, որ վրիբի անոր դեսութենեն։ Հաճախ մենք, որպես մարդ արարածներ, շատ մփաներ գերևին, շատ մփաներ դեղի կունենան, բայց հաճախ չենք կրնար տեսնել այդ բոլորը։ Աստծո բարակային ամեն ինչ տեսնող է սկսե, չգա փամը, որ ծածուկ է քեզ մե, ամեն ինչ բացահայտ է, և իբրև այդպիսին թարցյալ ներում կխնդրե, ըսելու համար
ինչ որ մեղք գործեցի, մտքով, խոսքով, կորձով, մտածումներով, չնչի այդ բոլորը, չնչի այդ բոլորը, եւ առավել եւս իմ անունս արձանագրե գյանքի կրկի մեջ, այլ խոսքով, քո մոտդ ունեցիր իմ անունս, քո մոտդ ունեցիր իմ ներկայությունս, հիշեցիս, որ մեզ գիհիշեցնե այնպես ինչպես ավազակը, երբ թարնալով Քրիստոսի պիտի սեր, հիշեցիս, երբ արքայության պտկուքաս, չարնագեն գաղոտկը, կնող քախնյաց, մեղակ ես գամավ եւ ագամա, քիդությամբ եւ անքիդությամբ, թողություն շնորհիա մեղավորիս, զիի ծննդենե ավազանին մինչև ծայսօր, մեղուցյալ եմ առաջի աստվածությանդ քո, ըզգայրանոք իմ ովք եւ ամենայն անդամոք մարդույս, եւ ողորմյա քո արարածոց եւ ինձ բազմամեղիս։ Մեկ այլ ուրիշ հատկությունը, որ հայրապետը կներկայացնե, երբ իր աղոտքը կբարձրացնե Արաստված, ասելու համար, թուն ոչ միայն ամեն ինչ տեսնող ես, թուն նաև քախնիկները քննող ես։ Գիտեք, մեր մարդկային կյանքի մեջ քախնիկներ ունենք, հաջող որքանալ մենք մտերիմներ, հարազատներ ունենք, մեր ազգականները կան, մեր բարեկամները կան, հաջող անոնց հետ կգիսենք որոշ քախնիկներ, բայց դագավին վստահ եմ, թե բաժին մգա, որ այնտեղ բախված է իբրև քախնիկ, դժվար թե այդ փոքրիկ քախնիկը արդահայտենք ովևէ մեկուն, բայց հայրապետը գուկա եւ մեզ գիհիշեցնե, եւ խորքի մեջ մեզի համարձակությունը գուտա, ասելու համար, գիտես ինչ, թուն որ քախնիկներ քննող ես, գիտես իմ քախնիկներս, երբ որ ամեն ինչ տեսնող ես, եթե չգա բամը, որ ձածուկ է քեզի համար, հետևաբար իմ ամենա փոքրիկ չերևցող աննկատ քախնիկները եւս, որոնք մարդիկ չեն գիտեր, մարդիկ չեն ճանչնար, չենալ գրծած տապանցել այդ բոլորին, բայց տուն քախնիկները քննող որպես կխնդրեմ քեզ մե, որ գամա եւ թե ագամա, քիդությամբ եւ գամ անքիդությամբ, ինչ որ մեղք գործեցի, ները այդ բոլորը, որովհետև քեզ կճանչնամ որպես ճշմարիտ Աստված, ու մանավանդ քեզ կճանչնամ որպես սիրող Հայր։ Սիրելիներ, այս մեծ պահքի դևողության ընթացքին եկեք ամեն անգամ, երբ ներկա գլանք եկեղեցվո արարողության, հսկման արարողության, եւ այս աղոթքն է, որ գաղոթենք Արաստված, հիշենք, ճանչնանք զինքը իբրև այդպիսին, եւ համարձակություն ունենանք երթալու իրեն, խնդրելու իր մեն, մեր մեղքերու կավությունը եւ թողությունը, ծեր աղոթքները լսելի եւ ընդունելի լան Արաստված։